Սիրելի բարեկամներ, բժշկությունը առաջ է շարժում անընդհատ։ Ես ձեզ պետք է ասեմ, որ եթե վերցնենք ամբողջ աշխարհով և տեսնենք ինչ է կատարվում բժշկագիտության մեջ, մենք կտեսնենք, որ չկա օր, որ ինչ-որ մի նորություն չլինի շատ տարբեր ոլորտներում, և այդ նորությունները հասնում են նաև մեզ։ Օրինակ, այս վերջերս Սերվիա դեղագործական ընկերությունը անցկացրեց դասընթացների մի շարք բժշկների համար, և Ֆրանսիայից եկել էր Սերվիա դեղագործական ընկերության գլխամասից մասնագետ, որը ներկայացրեց, թե ինչ են ուզում անել, ինչպիսի նորություններ են ուզում հաղորդել մեր բժիշկներին։ I'm very happy and honored to represent my company Servier today. Մեծ պատիվ ունեմ եւ երջանիկ եմ ներկայացնել Servier դեղագործական ընկերությունը այսպիսի կարևոր միջոցառմանը, որը նվիրված է երակային հիվանդությանը։ Servier-ն հանդիսանում է առաջատար ընկերություն, որը մշակում է նոր դեղեր անոթային բժշկության համար։ Servier-ն մեծ նշանակություն է տալիս բժիշկների հետ աշխատանքին, քանի որ հենց բժիշկներից է կախված ինչքանով կլինի արդյունավետ հիվանդների բուժումը։ And to support the training of physicians. Այսպիսով առաջի տրեյնինգը նվիրված էր Detralex 1000 դեղին, որը որպես Detralex արդեն հայտնի էր, բայց Detralex 1000-ը տարբերվում էր նրանով, որ պատրաստված էր դեղահատը այնպես, որ մեկ օրվա ընթացքում նա շարունակաբար ազդում է նույն խտությունը առաջացնելով արյան մեջ։ Այնտեղ ներկա էր Սերվիա դեղագործական ընկերության հայաստանյան ներկայացուցիչը Ռաֆի Սուսանին, և մենք հարցրեցինք, թե ինչ է իրենից ներկայացնում Detralex 1000-ը։ Ճիշտ ասած, այսօր մենք Հայաստանում ունենք մեծ հնարավորություն մեր քրոնիկ երեգային հիվանդների համար, դա Detralex, նոր Detralex 1000 միլիգրամն է, որը ինքը օրական 1 հաբով, դա ամենաառավելությունն է, որ ինքը 1 հաբով է դրվում մեր հիվանդներին, և դա բերում է մեր հիվանդների հակվածության, մեծ հակվածության երկարատև բուժման։ Դա շատ կարևոր քայլ էր մեզ համար, որ մենք ունենք այսպիսի խնդիր, որ Detralex-ը ընդառաջ դրվում էր 2 անգամ, որը դա խնդիր էր հիվանդների համար, 1-1 մոռանում էին, 1-1 չէին առնում, կամ եթե առնում են, ես դոզան են առնում, որը ինքը էֆեկտիվ թերապևտիկ, այսինքն ազդեցությունից հեռու էր։ Հիմա մենք այսպիսով վստահ ենք, որ մեր հիվանդները կխմեն 1000 միլիգրամ օրը 1 հաբ, և իրենք կստանան լրիվ թերապևտիկ դոզան։ Քանի որ տրեյնինգի մասնակցում էին լավագույն անոթաբանները մեր, մենք ուզեցինք իմանանք իրենք ոնց են պատկերացնում Detralex 1000-ի կիրառումը, և լսենք, թե ինչ ասացին։ Այսօրվա միջոցառման ընթացքում ներկայացվելու են անոթային վիրաբուժության ակտուալ թեմաները առաջատար մասնագետների կողմից, ինչպես նաև նախատեսում է մեզ քաչ հայտնի Detralex դեղի նոր ձևաչափը, որը ներկայացվելու է նոր տուպով, նոր դոզայով, ճիշտ է, հինցություններով, բայց մեզ քաչ հայտնի և ծանոթ, վստահ ենք, որ նոր դեղաչափը նույնպես լայն կիրառում կունենա մեր պրակտիկայում։ Ներկայիս միջոցառումը բավականին մեծ նշանակություն ունի թե մեր բժիշկների, բժշկական աշխարհի, թե իհարկե ազգաբնակչության համար, որովհետև հենց այս միջոցառման ներկայացված են լինելու շատ տարածված խնդրի, քրոնիկական երակային հիվանդության և նրա բարդությունների բուժման բոլոր այն արդիական ժամանակակից մոտեցումները, որոնք աշխարհում գոյություն ունեն, փառկաստորեն այս ամենին մենք Հայաստանում տիրապետում ենք։ Եվ իհարկե կարևոր է նաև դեղորայքային աջակցումը բոլոր այս հիվանդների, որը և նախավիրատական, և հետվիրատական փուլում շատ կարևոր է, և հենց այս կոնտեքստում կուզենայի հատուկ իմ շնորհակալությունը և մեր բոլոր բժիշկների ու հիվանդների կողմից շնորհակալությունը հայտնել Սերվիա դեղագործական կամպանիային, քանզի նրանք մեր հետ էին դեռևս հին ֆորմատում մեր ասոցիացիայի ժամանակում, և այժմ, երբ արդեն կազմավորվել է մեր հայ անոթաբանների ասոցիացիան որպես հասարակական կազմակերպություն լրիվ օֆիցիալ հիմքերով, նրանք նույնպես շարունակում են լինել մեր հետ, և մեր հիմնական գործընկերն են այս առումով։ Ուրեմն այսօրվա միջոցառումը իմ կարծիքով բավականին մեծ նշանակություն ունեցող միջոցառում է, քանի որ քննարկվելու են երակաբանության ֆլեբալոգիայի առումով նորագույն մեթոդները, կիրառվող վիրահատական նորությունները, նոր մեթոդները, անցկացվելու են համեմատականներ, հավաքվել է Հանրապետության անոթային վիրաբույժների ողջ էլիտան, և կարծում եմ նման քննարկումները միանշանակ բերելու են դրական արդյունքների բուժման ասպարեզում։ Միևնույն ժամանակ դեղորայքային բուժման ասպեկտը ևս չի անտեսվի, այսօր կներկայացվի նաև Detralex 1000 պրեպարատը, որը որ նորություն է մեր շուկայում, իհարկե դեղը բավականին երկար ժամանակ կիրառում ենք այս ծանոթ անոթային վիրաբույժներին, բայց ունենք նոր դեղաձև, որը շատ ավելի կհեշտացնի թե նշանակումը, թե կիրառումը, և բժիշկների համար, և հիվանդների համար։
Այսօր հավաքվել ենք Հայաստանի Հանրապետության Անօթային Վիրաբույժների Ասոցիացիայի հերթական ինստիկապակությամբ, որտեղ Սերվեֆերի մայր կողմից ներկայացվելու է նոր պրեպարատ, վերջինս 1-1.5 ամսվա ընթացքում կլինի Հայաստանում, Դետրալեքս 1000-ի մասին է խոսքը, որը բավականին հարմար է խմելու առումով 1 կոճակ օրվա ընթացքում։ Իհարկե նաև քննարկվելու են վարիկոզ հիվանդության բուժման աշխարհում գոյություն ունեցող բոլոր ժամանակակից եղանակների կիրառումը, նրանց էֆեկտիվությունը և իրականացման տարբերակները։ Մյուս տրենինգը, սիրելի բարեկամներ, կազմակերպված էր տեղամասային թերապևտների և ընտանեկան բժիշկների համար, որովհետև դա այն բժիշկներն են, որոնց մոտ գալիս են այցի, գալիս են բուժառուները, կապ չունի ինչ հարցերով, բայց թերապևտը նայում է, հարցուփորձ է անում և կարող է հայտնաբերել անգամ երակային հիվանդություն, չնայած մարդը կարող է իրեն մոտ գալ լրիվ ուրիշ պատճառով, և իրենց շատ կարևոր է ասել, որ գոյություն ունի այսպիսի մի նորություն երակային հիվանդությունը բուժման համար, և այդպես կազմակերպված էր, որ այդտեղ ներկա էին համարյա բոլոր պոլիկլինիկայից մասնագետներ, և շատ ուշադրությամբ լսում էին։ Ասեմ ձեզ, ու թրենինգը կազմակերպված էր շատ հետաքրքիր ձևով, կարելի ասել կրեատիվ ձևով, արդեն ներկայացնում էին դեղը մեր անոթաբանները, որոնք հերթով, այսպես ասած, դերերը իրար մեջ բաժանած, շատ հետաքրքիր ձևով ամեն մեկը մի բան ասում էր սլայդերով, այդ ամեն ինչը ցույց էին տալի, և նկատվեց, որ բժիշկները, որոնք ներկա էին, չէին ձանձրանում, դա շատ կարևոր է, այսինքն կարելի է մեկ ժամ մի, այսպես ասած, սպիկերով անցկացնել, էտի արում են, վատ բան չկա դրա մեջ, բայց ինչ-որ մի 20-25 րոպեին կարող է որոշ ուշադրության նվազում տեղի ունենալ սողի մոտ, տվյալ դեպքում, քանի որ այդ ամեն ինչը փոխվում է, շատ հետարքիր էր կազմակերպված, և իհարկե մենք հարցրեցինք մասնակիցներից, թե ինչ տպավորություն իրենք ստացան, և ինչ է իրանց դա տալու իրենց առօրյա ամենօրվա աշխատանքի մեջ։ Առաջերթին ասեմ, որ ինքը շատ հետաքրքիր ֆորմատ է գրում, այսպես ֆորմատ մենք չենք ունեցել։ Ճիշտ է, շատ ծանոթ ենք թեմայի հետ, որովհետև սա ամենօրվա մեր պրակտիկայում հանդիպող պաթոլոգիան է, բայց ֆորմատը այնքան հետաքրքիր էր, որ ինքը այնքան գրավում էր, և իմանալով, հասկանալով այդ ամինչը, շատ մեծ հետաքրքրությամբ ես ինքս լսում էի ու ավելի ամրապնդվում էր այդ ամեն ինչը։ Չգիտեմ, ես շատ ոգևորված եմ, և կուզենայի, որ ընդհանրապես այս ֆորմատը շատ պրակտիկայում կիրառվեր։ Դետրալեքսը դե երկար ժամանակա, որ մենք կիրառում ենք մեր պրակտիկայում, ու հազարը շատ ավելի հարմար է, որովհետև այսօրվա դրությամբ հիմնական դա մեծահասակներն են, և ոչ միայն մեծահասակները, միանգամյա ընդունումը դեղորյակի դա շատ ավելի հարմար է, և բժշկի համար հարմար, և պացիենտի, որովհետև գիտես, որ նա վերկացավ առավոտը իր մի դեղորյակը ընդունեց, և ազատ է, արդեն այդ պրոբլեմի մասին չի մտածում, իսկ երկու անգամը շատ ժամանակ մոռանում են, և ես հիշում եմ դեպքեր պրակտիկան, որ 500-ը, որ երկու անգամ նշանակում ենք, մեկը մոռանում էին շատ ժամանակ, կամ իրանց մեջ տպավորում էր, որ մի անգամը պիտի խմեն, ինձ որ շատ լավ է, որ 1000 միլիգրամանոցը կա։ Դետրալեք պրեպարատը նոր չէ, որ հայտնի է մեզ, մենք միշտ էլ մեծ գոհունակությամբ օգտագործել ենք այն, քանի որ իր կառուցվածքի շնորհիվ, միկրոնիզացված կառուցվածքի շնորհիվ նրա ցանկացած մոլեկուլը, մինչև վերջին մոլեկուլը հասնում է մեր օրգանիզմի վերջին բջջին երակների, և իր ազդեցությունը թողնում բուժական տեսանկյունից։ Դետրալեքս 1000-ը հարմար է այնքանով, որ հիվանդը իր բազմաթիվ ընդունած դեղորայքների հետ, չէ որ մեր հիվանդները ունենում են շատ խնդիրներ, ընդունում են բուժում տարբեր հիվանդությունների դեմ, ստիպված են լինում նաև երակային հիվանդության դեմ ընդունել դեղորայք, և այն ընդունելով միայն մեկ անգամ խնդիրը բավականին հեշտացնում է, և հիվանդի հակվածությունը բուժման հանդեպ մեծանում է, և դեղորայք ընդունելու մեկ անգամը նպաստում է, որպեսզի հիվանդը չմոռանա այն ընդունել։ Միջոցառումը չի կարող չհետաքրքրել այն պարզ պատճառով, թե ինչքան մեծ տարածվածություն ունի չափահաս բնակչության մեջ քրոնիկ երակային հիվանդությունը։ Մարդիկ շատ հաճախ իրենք էլ ուշադրություն չեն դարձնում իրենց խնդիրներին, բայց երբ դիմում են բժշկի շատ տարբեր պատճառներով, բժիշկը փորձում է պարզաբանել իրենց խնդիրները, և պարզում է, որ չափահաս բնակչության առնվազն 80%-ը տարապում է երակային խնդիրներով։ Երբ բժիշկը մատնացույց է անում
դրսևորումները ցույց է տալիս հիվանդին, որ ինքը ունի մեծ խնդիր երակային անբավարարության կամ թեկուս թեթև պրոբլեմների հետ, նոր հիվանդը հասկանում է, թե ինքը իրոք ինչ խնդիրներ ունի, որոնք մինչ այդ նշանակություն չէր տվել։ Այդ պատճառով բժշկի դերը շատ մեծ է հիվանդին ճիշտ ուղղորդելու և ճիշտ բուժում նշանակելու հարցում, որպեսզի տարիքի հետ խնդիրները չխորանան և անդառնալի հետևանքների չբերեն։ Սիրելի բարեկամներ, ես իհարկե կուզենամ, որ այս ամենը ամփոփի Սերվիա դեղագործական ընկերության Հայաստանյան ներկայացության ղեկավար Գագիկ Վելիջանյանը։ Այսօրվա հանդիպման նպատակն էր իհարկե ներկայացնել Դետրալեքս 1000 դեղաչափի շնորհանդեսը, ընկերությունը կարևորելով քրոնիկ երակային հիվանդությունը և իհարկե առաջին հերթին նաև կարևորելով հիվանդների կարծիքը և հիվանդների պահանջը, Հայաստանում գրանցեց Դետրալեքս 1000 միլիգրամը, որ իրենից ներկայացնում է միկրոնիզացված զտված ֆլավոնոիդային բուսական դեղամիջոց և միջոցառումների շարքը դրանք տարբեր էին, առաջինը նվիրված անոթային վիրաբույժների եւ անոթաբաններին, որը ներկայացվել էր ավելի շուտ, եւ այսօր ներկայացվում է Դետրալեքս 1000-ը ընտանեկան բժիշկների եւ թերապևտների համար։ Հիվանդությունը ինքը խիստ ակտուալ է, ինչպես ներկայացվեց խոսնակների կողմից, այսօր մեծահասակ բնակչության 10-ից 8-ի մոտ կա երակային հիվանդությունը, հարցը թե հիվանդությունը որ էտապում է գտնվում, եւ երկրորդ կարևոր մտահոգիչ հարցը այն է, որ բժիշկները ինչքանով են ինտեգրված հիվանդության վաղ հայտնաբերման առումով։ Դեռևս բազմաթիվ տվյալներով ըստ Երևանի քաղաքապետարանի կողմից կատարված հետազոտության արդյունքների ապացուցեց, որ Հայաստանում ևս 10-ից 8 մեծահասակ բնակչության մոտ հանդիպում է հիվանդությունը։ Եվ նպատակն է այսօր իրազեկել առաջինը նոր հնարավորության մասին, Դետրալեքս 1000, որը օգտագործվում է օրը 1 անգամ, այսինքն հեշտացնում է հիվանդի համար բուժման տևողություն և բուժման ընթացքը, և երկրորդ 1 անգամ ևս հորդորել բժիշկներին, որ անկախ պացիենտի այցի նպատակից 1 անգամ ևս ուշադրության արժանացնել քրոնիկ երակային հիվանդության բարդությունները և սիմպտոմները, ինչպիսիք են ցավը, ջղակցկումները, ծանրության զգացողությունը, և անընդհատ իրազեկել պացիենտներին, որ սա հիվանդություն է, այլ ոչ թե նորմալ և պատահական հանդիպող սիմպտոմներ, և հնարավորն է փորձել հիվանդներին բացատրել հիվանդության վտանգների և հիվանդության ոչ պատշաճ ախտորոշման դեպքում և բուժման ուշացման դեպքում հիվանդության բարդությունների մասին։ Սիրելի բարեկամներ, միգուցե մի 2-3 ամիս առաջ էս ամեն ինչը լիներ, ես այդքան ուշադիր չէի լինի այս թեմային, բայց գիտեք, հիմա մենք ձեզ դա ասել ենք, այսպիսի մի պիլոտային ծրագիր է գնում Արմավիրի և Արարատի մարզում, որը կոչվում է առողջ ապրելու իմ քայլը, որտեղ ընտանեկան բժիշկները գնում են տները և այն մարդկանց, ովքեր միտք չուներ գալ բժշկի, քանի որ համարում էին, որ իրանք հիվանդ չեն, ճնշում են չափում, շաքարն են չափում, նայում են երակների վիճակը, ստորին ծայրանդամների, և եթե ես չիմանայի, որ ընդամենը 3600 այդպիսի զննումից հետո 960 մարդ, այդ ես ասում եմ ձեզ մի 2 շաբաթ առաջվա տվյալներ, արդեն նկատվեց իրենց մոտ երակային հիվանդություն, այսինքն դա աչքով տեսնում ես դու, շատ հետազոտություն պետք էլ չի, և այդ բոլոր մարդկանց արդեն պետք է սկսել բուժվել, որ իրենք չհասնեն 3-րդ, 4-րդ, 5-րդ փուլին այդ հիվանդության։ Եվ իհարկե պարզվում է, որ նման տեսակի նորարարությունները մի կողմից, այսպիսի զննումները, ուշադրությունը բժիշկների կողմից, մյուս կողմից, լավ նորարարական դեղերի ներկայությունը երկրում շատ կօգնեն, որ այդ հարցերը բավականին լավ լուծվեն, մարդիկ չկորցնեն իրենց աշխատունակությունը, կարողանան լինեն աշխուժ, ֆիզիկապես ուրեմն առույգ, կորով,
Եվ ուրեմն իրենց գործը շատ լավ անեն։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, վերջացնում ենք հաղորդումը, մենք տրամադրում ենք ձեզ հեռախոսահամարները, որով դուք արդեն կարող եք զանգահարել մեզ, հարցեր տալ, միշտ պատրաստ ենք ձեզ և բացատրենք, և ուղղորդենք, ճիշտ տեղեր գնաք բուժման, և ես ոնց որ միշտ կվերջացնեմ իմ բառերով. Շնորհակալություն, ստեցյուն, մի հիվանդացեք։